Ճամբարի ավակ մանկավարժ Մուրադ Մուրադյանը, ավակ ջոկատավար Մարիամ Սիմոնյանը և ջոկատավար Մարիետա Սահակյանը տեղյակ չեն եղել, թե միջոցառման այդ հատվածում երեխաներն ինչ հանդերձանքով են ելույթ ունենալու։ Մուրադ Մուրադյանը ընդգծեց, որ չէին կարծում, թե երեխաների այդ կատակը կարող է նման աղմուկ բարձրացնել։ Մեր սաներն իրենք են որոշում և խորհրդակցում ջոկատավարների հետ, թե ինչ միջոցառումներ կցանկանան անցկացնել։ Մեզ համար անակնկալ էր նրանց այդ մտահղացումը։ Մենք գիտեինք, որ տղաները որոշել էին աղջիկների գլամուրային կերպարները քննադատել, սակայն չգիտեինք նրանց մտքի թռիչքը ինչպիսին կլիներ, ասաց ավակ մանկավարժը և հավելեց, որ երեխաների ծնողները հոլովակներով տեսել են միջոցառումը և շատ դրական են վերաբերվել այդ ամենին։ Նա նշեց, որ սոցցանցերում հայտնված լուսանկարները միջոցառման հենց այն հատվածից են վերցված, որտեղ տղաները փոքրից ծաղրում են աղջիկներին։ Ճամբարը գտնվում է Հանքավանում, շատ գեղատեսիլ վայրը, շրջապատված անտառներով, հսկայական տարածք ունի։ Ճամբարը կա ֆուտբոլի, վոլեյբոլի, բասկետբոլի դաշտեր։ Ճամբարում ղեկավարումը հիմնականում ինքնակառավարման սկզբունքով է տեղի ունենում, երբ երեխաները գալիս են ճամբար, ջոկատավարները նրանց հետ զրույցում տեղեկանում են, թե ինչ միջոցառումներ կցանկանային, որպեսզի երեխաները իրենց հետ կազմակերպի։ Ջոկատավարները դա իմի են բերում, որը ներկայացնում է մանկ խորհրդի քննարկմանը և այնտեղ հաստատում են կամ միջոցառումը անել կամ չանել։ Ավակ մանկավարժը և ջոկատավարները նշեցին, որ բարձրակրում կոշիկները շպարը և այլ կանացի պարագաներ տղաները վերցրել էին աղջիկներից, ովքեր այդ ամենը բերել էին դիմակահանդեսի համար։ Ավակ ջոկատավար Մարիամ Սիմոնյանն ընդգծեց, որ ծնողները տեղյակ են եղել և նրանք ճամբարի աշխատանքների ընթացքում իմացել են, թե ինչ խաղերի են մասնակցում իրենց երեխաները։ Իրազեկված կլինի երևի, թե մենք Facebook-յան էջ ունենք, որտեղ մեր խմբում ամեն ինչ նկարահանված է կլինի, դա մեր սպորտլանդիաները, կլինեն դա ինտելեկտուալ խաղերը և մյուս մրցույթները, այդ ամենը ինչը որ արվել է, դա արվում է ծնողների համաձայնությամբ, ծնողների խնդրանքով, նրանք ցանկացել են ամեն պահ տեղյակ լինեն երեխաների առօրյայից։ Ինչ վերաբերվում է դիմակահանդեսի ու ՀՀ-ի մրցույթի այդ ամեն ինչը, ուրեմն իրավիճակը ըստ մեզ այսպես է դասավորվել, որ վերցրել են մի հատված ու ՀՀ-ից, վերցրել են մի հատված դիմակահանդեսից և պարզապես ներկայացրել և պիտակավորել այնպես, ինչպես իրենք են ցանկանում։ Իսկ յուրաքանչյուր խելամիտ մարդ, ով որ ցանկանում է պարզել իր ուղղությունը, կարող է մտնել խումբ, ճիշտ է, խումբը ես երեք մի քանի ժամով բացել էի բոլորի համար, այսօր փակել եմ, բայց նորից կբացեմ, մտեք, ամբողջ միջոցառումը դիտելուց հետո ձեզ համար էլ ամեն ինչ պարզ կլինի։ Սոցիալական ցանցերում հայտնված նկարները վերցվել են ուրախների և հնարամիտների ակումբից, մեկ այլ հատված դիմակահանդեսից և երեխաներին պիտակավորել են այնպես, ինչպես իրենք են ցանկանում, ասաց Սիմոնյանը։